Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանի հետ։ Ողջույն, պարոն Քորթոշյան։ Պարոն Քորթոշյան, որքան ժամանակ եք աշխատել պարոն Կարապետյանի հետ եւ որն էր ձեր գործունեության ծավալման հիմնական նպատակակետը։ Ես կազմակերպությունը սկսել եմ աշխատել 2006 թվականի ապրիլից, երբ առաջին անգամ մտել եմ գրասենյակ որպես կամավոր դեպի Հայկ հիմնադրամի ուղղորդությամբ, և այդ օրվանից գրասենյակից դուրս չեմ եկել և արդեն 14 տարի է աշխատում եմ այնտեղ։ Ինչ վայրերում եք միասին եղել պարոն Կարապետյանի հետ, ինչ նկարներ եք արել, ինչ արդյունքներ եք գրանցել այդ նկարների արդյունքում, Հայաստանի որ մասերում, Ջավախ, Կարեմտյան Հայաստան, Արցախ։ Տարբեր, այսինքն շրջակայության համար տարբեր Հայաստանի հատվածում տարբեր տեղեր ենք եղել, բայց հիմնական մեր աշխատանքները մեր կազմակերպության նպատակով Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող հայկական հուշարձանների ուսումնասիրությունը լինելով տարբեր տեղեր, այսինքն և Արևմտյան Հայաստան, և Վրաստան, և Իրան, և Հնդկաստան, որ այսինքն ուսումնասիրությունները ես եմ կարել Սիրիայում, այսինքն տարբեր տարածներում և տարբեր ժամանակով, եթե ասեմ այս 14 տարվա մեջ երևի միասին անցկացրել ենք, որտեղ մեր ճամփորդությունները հիմնական միամսյա ճամփորդություններ են լինում, և երևի 14 տարվա մեջ, ինչ ասեմ, երևի մի 20 ամիս արդեն դաշտում ենք եղել միասին, առավոտ, իրիգուն, ամեն վարկյան, և անշուշտ ինձ համար շատ-շատ ուսաների է եղել դա, որովհետև նայելով ավելի շատ բան է սովորում, և ինձ համար սանվել, այսինքն ուսուցիչ է եղել, բարից բուն իմաստով, թե գուզ միշտ ասենք, որ ասում էի, ասում էր, չէ, դու ուրիշ բաներ էլ գիտեիս, ասում եմ, չէ, բայց դետ հատվածները, որ դու ես ինձ սովորացրել, այսինքն դու ինձ համար և ինգեր, և եղբայր, և ուսուցիչ, շատ բան է տվել ինձ։ Ամենակարևոր դասը, որը սովորել եք պարոն Կարապետյանից։ Աշխատանքին նվիրվել, աշխատանքը սիրել, անել այն աշխատանքը և սիրելով անել աշխատանքը, ինչ կարողություններ ունես, այս ասինքն չեմ ասում, որ օրինակ համար քո գեր, քո ուժից այլ բարձր, բայց եթե ունես 10 այդ ունեցածդ մինչև վերջ և ընթացքում նաև շարունակես սովորել և նաև սովորեցնել, որովհետև Սամվելը իրոք սովորեցնող էր, ինքը սրտանց սիրում էր սովորեցնել, մանավանդ այն մարդու համար, որ տեսնում էր, որ սովորել սիրում է, ինքը երբեք չէր ասում, ես ինչ, սա արա, սա արա, սա արա, բայց որ տեսնում էր, անում ես, տալիս էր ու սովորեցնում էր նաև, և տալիս էր, այսինքն և սովորեցնում էր, և ասենք սպասում էր, դու վերցնես այդ գործը, և հենց առաջարգում էր, ասում էր, սա կարողանում եմ արդեն սովորել եմ անեմ, անեմ, ինքը ասում էր, հա, արա, ու այդ շատ հետաքրքիր էր իր ոճը, մանավանդ սովորեցնելու, որ ինձ համար շատ ուսանելի է եղել ամեն ինչով։ Կա ինչ-որ հետաքրքիր պատմություն, որը այս պահին պարզապես մտաբերեցիք։ Մի քիչ առաջ մի բան մտաբերեցիք, հա, հետաքրքիր պատմություն, ուրեմն առաջին արշավն եմ հիշում իր հետ, որ ինձ համար ասենք առաջինն է եղել, նաև այդքան երկար ժամանակ, թեկուզ փոքր արշավների փորձ ունեի մեր Սիրիայում, Քեսապի լեռներում և այլն, ուրեմն 2006-ին, որ ես եկա, ապրիլին էր, աշնանը ասեց, ուզենաս միասին Արցախ գնանք, ոնշեցի ինչի չեմ ուզենա, այս էլ Արցախում էլ չէի եղել, ճիշտ ասած, և անշուշտ էի պատկերացնում, որ մեկ շաբաթ ոտքով պիտի շրջեինք, և ուրեմն նստեցինք մեքենան, ուսապարկեր, ինձ ուսապար պատկացրեց, որ մեջը իրեր և այլն, վրանով և այդ ամեն ինչով, և մեքենան նստեցինք, հասանք Բերձոր և Բերձորում իջանք, ուրեմն Բերձորից դեպի Հադրութի գյուղերը ոտքով մի շաբաթ
այն ժամանակ մի մանրատեղ, այսինքն ընդհանուր գործը տարբեր հուշարձաններ նաև ուսումնասիրություն էր, բայց նաև հետաքրքիր էր, որ մանրատեղանուններ, Արցախի մանրատեղանուններ անունով մի գիրք էր պատրաստում, որը շուտով շատ ուրախ եմ, որ լույս կտեսնի, երբ գիրքը 2004 թվականից պատրաստ էր, Սամվելը պատրաստել էր, դա և տպագրության հովանավոր չէր գտնվում, անշուշտ լրացումներ կար, 2006-ին հիշում եմ այն Հադրութի հարավային գյուղերում փրում էր քարտեզը և հարցնում էր գյուղացների մեկ առ մեկ, որ այս օրինակ, այս ձորակը կամ այս բլուրը կամ այս հանդամասը ինչ է կոչվում և գրանցում էր և այլն, ու դրանով ինքը արդեն տարիներ աշխատել էր և լրիվ հյուսիսային Արցախում, որ շրջել էր բոլոր գյուղերից, հարցրել էր իրենց հանդամասների, իր փոքր մանր տեղանունների, աղբյուրների և այլ անունները, և մի հատ ահրելի աշխատանք է, շատ ուրախ եմ, անշուշտ նաև սրտից մեծ ցավ կա, որ ինքը չտեսավ գրքի հրատարակելը, բայց կարծում եմ շուտով հոնվանավորը արդեն կա, այս պահին չեմ ուզում հայտարարել անունը, և շուտով այդ գիրքը լույս կտեսնի Արցախի մանրադեղաններ անունով։ Ինչ եմ ասում, ուրեմն այդ շատ հետաքրքիր էր ճամբորդությունը, վրաններով, գիշերները վրաններում էինք մնում, ինձ համար առաջինն էր, ես եմ ինքն էինք միան ոտքով շրջում էինք գյուղ-գյուղ, երբեմն դժվար անընդհատ ասում էր, այս սարը անցնում ենք, ուրեմն այն գյուղն է, այն սարը անցնում ենք, ուրեմն այն գյուղն է, ու ես հոգնած, ինձ համար նորություն, վերջում, որ այս բանն եմ, որ ուզում հիշեմ, այդ վերջում, որ տարիներ հետո մի անգամ խոստովանց, ասեց, գիտես ինչի ես առաջինը քեզ տարա այնտեղ այդ ոտքով բան, ասեց, քեզ փորձում էին, այն կլնես, չէ՞ չես լինի, դեց երևի ես փորձությունը անցել էի, որ երկար տարիներ մնացի։ Իսկ արցախյան այդ փոքրիկ գյուղերի բնակիչներն ինչպես էին վերաբերվում ձեզ, ձեր կատարած աշխատանքին։ Շատ բարեհամբույր, շատ ուրախ և արդեն Արցախում Սամվելին ճանաչում էին այն ժամանակ, լավ ճանաչում էին, արդեն գիտեին, որ այլ գյուղերում արել է և եստեղ մի քիչ ուշացել է, կարողա մի տարով ուշացել է, այսինքն արդեն լավ, մանավանդ Արցախում Սամվելին բոլորը ճանաչում էին, մենք վերջին օրը հիշում եմ վերադարձանք, արդեն ձույն էր և ձույնի տակ մի կերպ հասանք լերներով, մի կերպ հասանք գորիս, մի օր գորիսում հյուրընկալվեցինք, հիմա չեմ հիշում իրենց անունը, ճիշտ ասած, ներողություն եմ խնդրում, բայց մի օր էր գորիսում մնացինք և հետո շարժվեցինք Երևան։ Հայկական դերնաշխարհի տարբեր վայրերում եք եղել, արդյոք դժվար էր հայկական հետ գտնելը։ Հայկական հետքը… Ինչքանով էր վերացվել տեղի ժողովուրդների կողմից, դա ենք ուզում հասկանալ ավելի շատ։ Բարձ, այս մասին շատ ենք խոսել և հիմնականում ամեն տեղ մանավանդ են հարևանները, որոնք հայատյացության քաղաքականություն ունեն, ընդեղ հայկական հուշարձանները հիմնահատակ ոչնչացվում են, դա հիմնականում Թուրքիան է, Իրանում օրինակ այդպես չի, Իրանում պետությունը հոգատար փորձում է պահպանել հայկական հուշարձանները, գերեզմանոցները, թեկուզ լինում են, ասենք ամեն դեղել լինում են գանձագողություններ և այն և ասենք միտումնավոր վնասել, բայց Իրանում այդպես չի, Վրաստանում այլ ձևի է, կատարվածը այլ ձևի, այսինքն կարող ասենք գերեզմանոցներին չեն վնասում, բայց եկեղեցիներն էլ վերածում են ասենք ուղափար եկեղեցու և որոշ հայկական արձանագրություններ և այլ են հատվածներում, որտեղ իրենք ուզում են ձայնք դարձնեն ուղափար եկեղեցի կամ ճարտարը պետական որոշ դետալներ, օրինակ մկրտության ավազան և այն և այլ, դրանք փորձում են վերաձևակերպել և իրենց հարմարեցրել, այսինքն ամեն այնպես չի, այդ է Ադրբեջանում ես չեմ եղել ճիշտ ասած, բայց արդեն հայտնի է ինչ է եղել Նախիջևանում, օրինակի համար մի հատ քարը քարի վրա չեն թողել հայկական եկեղեցի կամ գերեզմանոց և այլն, նույնն էլ հյուսային Արցախում ավելի մի քիչ ավելի լավ վիճակում է հյուսային Արցախի հուշարձանները համեմատաբար, եթե ասենք Նախիջևանի, բայց այնտեղ էլ համարյա ամենտեղ ավերումներ են։
սա է վիճակը։ Հնդկաստան, եթե հարևանն է, Հնդկաստանում կարող ասեն նորից նույն ձևի մեր հուշարձանները հայկական լեռնաշխարհ չի, բայց օրինակ մենք Հնդկաստանում ենք եղել նաև հենց այս գործով, հայկական հուշարձանները ուսումնասիրելու գործով, եւ այնտեղ եւ մեր գերեզմանոցները, եւ մեր եկեղեցիները, որոշ գերեզմանոցներ կային, որ ասենք 100 տարի հետո առաջին այցելուներն էին։ Եվ այնտեղ ասենք հայերը մոտավորապես մի 20 տարի են ապրել, ցանկապատել են Գվալիորի գերեզմանոցը, անշուշտ դժվար էր գտնել, որտեղ երբ որ այդ հնդիկներին հարցնում էինք Armenian Cemetery, իրենք տանում էին մեզի անգլիական արմիի գերեզմանոց, բանակի շատ դժվար էր գտնելը, որովհետև նաև ասենք 19-րդ դարի կեսից վերջին թաղումն է եղել, ընդամենը 20 տարի են այնտեղ հայերը եղել, մի քանի 10 մեծ տարածք վերցրել են, պարսպապատել են, մի անգյունում մի քանի գերեզմաններ ու բահագ են դրել, ու այդ հայերը արդեն հետո 100 տարի է չկան այդ տարածքում, ու այնտեղ թաղում էլ չկա, բայց այդ բահագը սերունդ է սերունդ, նույն մարդ որդին ու այն մյուս տարածքում բրինձացանել, իսկ հայկական գերեզմանոցը մնում է ինչպես որ այնտեղ կա, այսինքն շատ հետաքրքիր է, Հնդկաստանում վիճակն էլ շատ հետաքրքիր է ժողովրդի, դե նամանավանդ որ իրենք գերեզմանի մշակույթ է չունեն, այսինքն վարում են, վերջանում գնում, բայց նաև պահպանել են օրինակի համար, այնպես վայրակություն եւ այլն չկա։ Վստահ եմ, որ տարբեր վայրերով անցնելուց նկարել եք ոչ միայն հայկական հուշարձաններ, նաև այլ ազգերին պատկանող ինչ հուշարձաններ ունենք նման։ Այն տարածներում իրականության մեջ մեր սկզբունքը այսպես է։ Այն տարածներում, որ եղել է մեծ հայքի տարածք, այնտեղ մենք ուսումնասիրում ենք ամեն ինչ։ Եվ նախաքրիստոնեական, եւ քրիստոնեական, եւ մահմեդական, ինչ որ եթե հուշարձան է, ուրեմն մենք փորձում ենք ուսումնասիրենք եւ գերեզման, եւ դամբարան, եւ մահմեդական աղոթատեղ, բոլորն էլ նպաստում են նաեւ մեր պատմության ամբողջական պատկերացում կազմելու համար, այսինքն մենք պետք է իմանանք օրինակի համար երբ են նստակերության անցել տվյալ ցեղը, դրա համար էլ այդ գյուղի գերեզմանոցում օրինակի համար հին գերեզմանները իրանց արձանագրություններով հետաքրքիր են, որով կարող ենք իմանանք, եւ սա է պատճառը իրականության մեջ, որ մենք ուսումնասիրում ենք ամեն ինչ, եւ անշուշտ քաղաքագիր մարդը դա պետք է անի, այսինքն մենք այն ազգերի չենք, որ պետք է ուրիշինը ոչնչացնենք ու ցույց տանք, վայ, այստեղ մարդ չի է, մեզանից առաջ մարդ չի, հա, այստեղ 1071-ից ի վեր հայեր, թուրքեր են ապրում, ու դրանից առաջ ոչ մեկ բան չկա, մենք այդ ազգերի չենք, մենք պետք է հասկանանք իրականությունը ինչպես է, սա է հիմնական նպատակը, այսինքն տարբեր հուշարձաններ ենք ուսումնասիրել, որոնք մեր տարածքում, մեր մեծ հայքի տարածքում են։ Իսկ եղել են այնպիսի հուշարձաններ, որոնք իրենց տեսքով, իրենց պահպանվածությամբ զարմացրել են ձեզ, ոչ հայկական հուշարձանների մասն է խոսքը։ Բոլոր հիմնական հուշարձաններն էլ ոչ հայկականները, մահմետական եթե նկատի ունենք, այն երկրներում, որտեղ ավիրում են մեր հուշարձանները, լավ վիճակում են, որտեղ նրանք փորձում են հենց նրանք ավելի լավ մատուցեն, ավելի օրինակի համար, օրինակ Խլաթի գերեզմանոցը, մահմետական Սելջուկյան, որ ասում են եւ այլն, եւ այնտեղ ահրելի մեծ գերեզմանոց է, խաչքարա տիպի կոթողներով եւ այլն, նույն Խլաթում մի քիչ ենգով մեծ հայկական գերեզմանոց է եղել խաչքարերով, եւ ավելի հին, եւ ավելի հարուստ, եւ նաեւ նույն ժամանակաշրջանի նաեւ խաչքարերով, փշուր չկա։ Այսինքն դեն չի, որ ասենք բնական աղետ ա եղել մի անխաչկարերին ա վնասել, կամ ինչ տեսակ, ասենք գյուղացիները եթե ավիրել են ու ձերքով, այսինքն երևում ա, որ պետական քաղաքականություն ա եղել մի ժամանակ, որ այդ ամբողջը վերացվի, այսինքն այսպիսի դեպքեր շատ են, ասեմ մի հատ օրինակ հիշացրեցի, բայց շատ են։ Երկար տարիներ աշխատել եք պարոն Կարապետյանի հետ, որն է եղել նրա երազանքը, գիտեք այդ մասին։ Նրա երազանքը իրականում իր գործն է եղել։ Նրա երազանքը եղել է իր գործը հասցնի իր ավարտին, ուսումնասիրի եւ հրատարակի այն բոլոր
մեծ հայքի տարածքում գտնվող հիմնականում հուշարձանները եւ նաեւ սպյուրքում հին հսպյուրքում հուշարձանները, որոնք օժանդակ են նաեւ այն մեծ հայքի պատմությունը ամփոփացնելու նրանք ուսումնասիրել են, բայց անշուշտ ինքը միշտ իմացել է եւ այդ մասին միշտ էլ ասել է, որ ինքը այդ գործի ավարտը չի տեսնելու, բայց միշտ է ճանաչել է, որ ինքը ունենա աշակերտներ եւ այդ գործը ուղղորդի իր աշակերտներին, որ այդ գործը իրենք շարունակեն։ Այսինքն սա իր երազանքն է եղել եւ սրա մասին ինքը բազմիցս ասել, այսինքն իր հարցազրույցներում եւ այլն գործի նկատմամբ, ասեն ես անձնական երազանքների մասին բան չեմ կարող ասել, բայց ես հենց գործինն էլ հարցում եմ։ Գործի երազանքը սա է եղել։ Երազել է նաեւ, որ ինքը շատ ված պայմաններում իր գործը արել է շատ նեղ միջոցներով, շատ նեղ, եւ ինքը նաեւ երազել է, որ այս աշխատանքը նաեւ իրապես, այսինքն այնքան բարգավաճի, որ մարդիկ ոչ ավելին կարողանան անեն, ավելին կարողանան, եւ ինքը ճանաչել է դրան եւ հասել է մի տեղ, որ տայել որոշ չափով կարողացել է մոդենալ դրան։ Իսկ երիտասարդ գիտաշխատողներն ինչպես են վերաբերվում այս գործին, արդյոք հետաքրքրություն ցուցաբերում են։ Հետաքրքրություն ցուցաբերողներ կան, անձամբ, բայց մեր կազմակերպությունը նաև ունի մի ոչ թե սկզբունք, այլ պայմանների բերումով մի այլ ինչ-որ կարգավիճակ, կամավորության սկզբունք։ Այսինքն այնպես չի, որ դու արած գործդ հաշվարկես, դու նրա մեծ մասն էլ կամավորական սկզբունքով պիտի անես։ Սա ոչ մեկ չի ասել, ոչ մեկ թղթի վրա գրած չի, ոչ մեկ վերանացի սենց ասենք օրինակ կնքված ստորակցած մի օրենք չի, բայց արդեն մեր պայմանները եւ մեր հնարավորությունները այնպես է, այսինքն եւ նաեւ այն միտքը, որ Սամվելն ամենից փոխանցել, այնպես է անում, որ դու պետք է նաեւ քո կաշվիցը դուրս գաս, քո ժամանակիցդ եւ այլն, դու տաս ամեն ինչ, ինչ որ ունես, առանց հաշվարկներ անելու, այսքան ժամ, այսքան ռոբե եւ այլն, ու սա ամեն մարդ չի անի։ Եվ այս մեր կազմակերպության թիմը, այս խումբը, որ այսօր կա, այն մարդիկն են, որ կարողացել են դա անել։ Ընթացքում կարողա 1, 2, 3 մարդիկ կամաց-կամաց կան, եւ շատ մարդիկ են մաղվել, եկել, գնացել, Սամվելը ընդրել եւ այլն, ու մարդիկ կա, որ մնացել են երկար ժամանակ։ Հեն ընթացքում կարա լինի, բայց այնպես չի, որ մեծականակ եւ այլն այս սրա շուրջ մարդիկ կարող են հավաքվել։ Կամաց-կամաց, բայց թեկուզ այդ քիչականակը ինքը կարող է անի, քանի որ սրդափուխ է, ինքը կարող է անի, ասենք եթե մենք հիմա 20 հոգի աշխատագիտներ ունենք, մենք կարող ենք անենք 60 հոգի գործ։ Գործի հետ կապված ինչ պլաններ ունեք ապագայում։ Մենք այս պահին, այս տարի, որովհետև շատ ծանր տարի էր, եւ մենք տարվա այս տարի տարվա սկիզբին կորցրեցինք մեր եղբոր, մեր տնորենին, մեր ամեն ինչին, Սամվելին, եւ դրանից հետո շատ դժվար էր, ճիշտ ասած, մենք մեզ ուժ գտնենք, թեկուզ մենք արդեն այդ վերջին շրջանում զգում էինք, որ ինքը արդեն այո, փորձել էինք նաեւ գործերի մի մասը վերցնել, որովհետեւ արդեն վատարող չէր, բայց մենք այս տարի որոշեցինք անել այն գործերը, որոնք պարտավոր էինք անելու եւ կիսատ էր։ Եվ արդեն այս տարվա վերջ նրա արդյունքները երևում են, մեր պարտավորությունները արդեն լիակատար կարողացել ենք անենք, հրատարակել ենք, սա նորություն էր անշուշտ, որովհետեւ մենք Սամվելը հիմնադրեց մի ամսագրի վարձ կանոնով, եւ մինչեւ 2016, եթե չեմ սխալվում, արդեն հրատարակվել էր 12 համար, նա սկսեց Արմեն Հախնազարյանի նվիրված, Արմեն Հախնազարյանը մահացավ եւ նրան նվիրված վարձը, առաջին հատորը Արմեն Հախնազարյանի նվիրված, ու դրանից հետո նաեւ 11 հատոր տարբեր համար, տարբեր հոդվածներով, հայագիտական եւ մեր ծիրի մեջ,
2016 թվականին կանգնած էր դա ֆինանսական խնդիրների հետևանքով, բարեբախտաբար կարողացանք այս տարի Գալուստ Գուլբենկյան հիմնադրամի աջակցությամբ 3 տարվա 6 վարձկի, սա մենք եթե բարեխիղճ մեր գործերը կատարենք, դա կարծում եմ կավելանա տարիները, այս տարի առաջինը կարծես 13-րդ համարը եղավ և հենց նվիրվեց ամբողջությամբ Սամվելի կյանքին, գործունեությանը, երկրորդը այս տարվա 14 համարն է լինելու, արդեն համարյա պատրաստ է, վերջին սրվագրումներն արվում և շուտով դպարան կգնա, սա հրադարակչական այս երկու գործն է այս տարի, նաև մենք շարունակում ենք Հայաստանի պատմություն գրքաշարի, որը Սամվել Կարապետյանը նորից հիմնադրել դրա գաղափարը միտքը, 4 հատորը արդեն կա, 5 և 6 հատորները մեկի վրա արդեն 2 տարի է ես էի աշխատում, դա խնուս գավառն էր, որը արդեն համարյա պատրաստ է, դա էր հուսամ մյուս տարի կհրադարագվի, Սամվելը աշխատում էր Ղարադաղ հատորի վրա, այս պահին այդ գործը շարունակում է Սամվելի կինը, Էմմա Աբրահամյանը, որ նաև մեր տնորենն է, Սամվելի հետ երկար ժամանակ, երևի ավելի քան 20 տարի արշավների և դաշտային ուսումնասիրությունների և գիտական գործունեությամբ։ Այսպես, հուսամ մյուս տարի էլ ասեցի մանրադեղանունները կամփոխչացվի և դա էլ կհրադարակվի։ Այսինքն մենք մյուս տարի կունենանք նաև, եթե մեր ամեն ինչ այս նույն ձևի մեր գործունեության աջակցությունը շարունակվի, այս նույն ձևի մենք աշխատենք, մենք աշխատելու ենք, եթե աջակցությունը չլինի աշխատելու ենք, ինչ-որ մի կերպ, բայց անշուշտ այս թափը չենք ունենա, մենք մյուս տարի 2 վարձք կհրատարակենք, մենք ունենք նաև Խնուսի և Ղարադաղի հովանավորը, որը ամենը կարևորն է, մենք գործը անում ենք, բայց տպագրությամբ մեզ հովանավորը պետք, այսինքն մենք այդ գործը կամավոր նստում անում ենք, աշխատում ենք, ուրիշ ոչ մեկ ակնկալիք չունենք, տպագրությամբ մեզ հովանավորն է տկարաստում, որ մենք այդ գործ չենք կարողանում, դաշտային աշխատանքները անում ենք, նյութերը հավաքում ենք, ամեն ինչ անում ենք, մնում է հովանավորը, որ գա ասի, ես ուզում եմ օրինակ, չգիտեմ, Խարբերդ գավառը հրատարակել կամ Արցախի մարդունին հրատարակեք, օրինակի համար, այսինքն այս ամեն ինչ անշուշտ եթե մենք դաշտային նյութ ունենք, կամ փոխչացնենք էլ, եթե նվազ լինում, կարող ենք շարունակենք, այսպես է լինում մեր մոտ, հուսամ մյուս տարի էլ այս նույն ձևի շարունակենք։ Հուսամ վարձ հանդեսի և նաև այլ գրքերի հրատարակությունից հետո անպայման մենք կզրուցենք այս մասին, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV եթերում այսօր զրուցում էինք Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն պարոն Ռաֆիկ Օրթոշյանի հետ։ Կհանդիպենք։